Արև ձեզ սիրելի քույր եղբայրներ, այսօր կխոսենք նորից մի հարցի շուրջ, մեկը էլի հետաքրքիր հարցատվեց սիրելիներ, աղոտ կանելուց հետո խոսենք այդ թեմայի վրայով։ Ամենակարող իմ Աստված, փառք քեզ, մենք խոնարհում ենք քո առաջ, մենք շնորհակալություն ենք ասում քեզ ամեն բանի համար իմ Տեր։ Հայր, ես որդիական իրավունքով խնդրում եմ քեզ իմ Տեր, որ ամեն մարդու միտքը բաց անես։ Ամեն մարդ քո խոսքի համապատասխան վերջի ժամանակների մեջ քո հոգին թափելու ես ամեն մարդու վրա իմ Տեր։ Թափիր ամենակարող իմ Տեր, բացարա նրանց մտքերը, բացարա նրանց աչքերը, որպեսզի տեսնեն քեզ այնպես ինչպես որ դու կաս իմ Տեր։ Այնպես հոգի ես դու, ով իմ հայր, թող ամենքն էլ հասկանան այդ օրհնալ իմ Տեր։ Ես խնդրում եմ ամենակարող իմ Տեր, խոնարհում եմ քո առաջ, ամեն լսողի, ամեն ու կնդիրի համար եմ խնդրում քեզ, օրհնյալ իմ Աստված, որ բոլորն էլ քեզ հասկանան, բոլորն էլ քեզ ճշմարտապես վարվեն քո հետ իմ Տեր, բոլորն էլ հավիտենական ճանապարհի մեջ չշեղվեն իմ Տեր եւ բոլորն էլ ունենան հավիտենական կյանք իմ հայ։ Փառք քեզի։ Ես ամենը խնդրեցի, որ դու միայն փառավորվես։ Ամեն։ Սիրելի քույրս եւ եղբայրս, հիմա ես կկարդամ հարցը։ Տեսեք, հենց կոնկրետ ոնց որ գրել են ինձի, ես այդպես փոխանցել եմ ես տետրի մեջ, ես այդպես էլ կարդում եմ։ Տեսեք, Մարկոս 12:41-44-ում որբևայրի երկու լուման, նա իր բոլոր ստացվածքը տվեց։ Սիրելի եղբայր, միթե ես պետք է իմ բոլոր ստացվածքս տամ եկեղեցուն, որ Հիսուսը գովի ինձ։ Այո, իսկ այսօր կա մեկը, որ այդպես է վարվում։ Ահա ամբողջ հարցը, սիրելի քույրս եւ եղբայրս, սիրելի լսողներ։ Ես եկեք ամենա ճիշտը կլինի, որ կարդամ ու հետո նոր մեկնենք այս Մարկոս 12:41-44-ը կարդամ։ Եվ Հիսուսը գանձանակի դիմացը նստած մտիկ էր անում, թե ժողովուրդը ինչպես է փող գցում գանձանակը։ Եվ շատ հարուստներ շատ բաներ էին գցում, եւ մի աղքատ որբևայրի եկավ, երկու լումա գցեց, որ մի նակարակիտ է, եւ իր աշակերտներին իր մոտ կանչեց եւ ասաց նրանց. ճշմարիտ ասում եմ ձեզ, թե այս աղքատ որբևայրին գանձանակը գցողներից ամենից ավելին գցեց, որովհետեւ ամենքը իրենց ավելացածիցը գցեցին, բայց սա իր չքավորությունիցը ամեն ինչ որ ուներ գցեց, իր կյանքի բոլոր ապրուստը։ Տեսեք ամենահետաքրքիրը ու ամենակարևորը, սիրելի հարց տվող, այս աղքատ որբևայրի պես մտածում ես, որ դու էլ պետքա քո ամբողջ ունեցվածը գցես։ Եթե մարմնավոր տեսանկյունով նայենք, ոչ, սա կլինի անմտություն, որտեղ Աստված մեր ստացվածքը օրհնում է, գրել է, գրված Աստվածաշնչի մեջ, որ ես կօրհնեմ ձեր տաշտը, ձեր որովայնի պտուղը, ձեր այգին, ձեր պտուղը եւ այլ ամեն ինչը։ Իսկ այսօր ասում եմ բոլորը տարեք գցեք գանձանակը։ Սա մարմնավոր տեսանկյունից, որը հակառակ Աստծո տեսանկյունին, ոչ, այդ մասին չի խոսում Աստված։ Ես ոնց որ հասկանում եմ, դուք ինչ դրդումից եք գրել այս հարցը։ Երևի այնքան են ասել ձեզ, որ դուք արդեն, չգիտեմ, երևի սա իմ կարծիքն է ու իրականությանը ոնց որ իրականում համապատասխանում է։ Իսկ հոգևոր տեսանկյունից, ելի հարց տվող, հոգևոր տեսանկյունից իհարկե մենք մեր ամեն ունեցվածքը, ամբողջ ապրուստը պետք է մենք տանք գանձատանը, պետք է մենք բերենք Քրիստոսի ոտքերի առաջ, Աստծո ոտքերի առաջ, պետք է տանենք գանձատուն, պետք է այս բոլորը տանք մենք մեր ունեցածը հոգևոր տեսանկյունից, իսկ մարմնավոր տեսանկյունից ոչ։ Իհարկե մարմնավոր տեսանկյունից ես հասկանում եմ եւ ամեն մի հավատացյալ պետք է հասկանա, որ եկեղեցին առանց գումարի չի կարա գոյատևի, ոչ թե չի կարա գոյատևի, ուղղակի գումարը օգնում է եկեղեցուն, շատ է օգնում։ Ինչ տեսանկյունով։ Ոմանք շենքեր են վարձում, վարձ են տալի, հոսանքի փող են տալի, եւ այլը ծախսեր են հոգում։ Աղքատներին են օգնում ողորմություն անում, հիվանդների բուժման համար, եւ այլը, միսիոներության համար, քարոզությունների համար։ Հասարակ մի բան էս ապարատը, որ օգտագործում է իրանց նկարելու, ուղարկելու, ասենք, գցելու YouTube-ի մեջ կամ ինտերնետի մեջ, որ ամբողջ աշխարհը տեսնեն ու շինություն ստանան, սա էլ է կարևոր գումարի հետ կապված։
Սա գումարը պետք է, բայց Աստված այդ մասին չի խոսում։ Եթե ես սիրով լսված լինեմ, եթե ես սիրեմ իմ եկեղեցին, Քրիստոսին սիրեմ, տեսնեմ կարիքը եկեղեցու, ես կտամ, առանց իրանց ուզելու։ Սա զոհ է նշանակում։ Ես կզոհեմ ինձ եկեղեցու համար, Քրիստոսի համար։ Բայց օրենքով կոնկրետ, որ պետք է տանես նյութական ֆինանսականը տաս, սա աստվածային չի, սա մարմնավոր է, սա մարմնային է, սիրելիներ։ Սիրելի հարցնող, տեսեք, ես կուզեմ ամենքի շինության համար, անձրևը գալիս է թրջում է, ամենքի շինության համար կարդամ Մաղաքիայի 10-րդ գլուխ 10-րդ խոսքը, որ այսօր ամեն եկեղեցիներն էլ սա հիմք վերցնելով, կարծես թե ես շատ եմ լսել, որ ոմանք եկե ինձի բողոքել են, թե վախեցնում են մեզ, ասում են դուք գողանում եք Աստծուց, եթե չեք տալի 10-րդը, դուք ուրեմն գող եք, դուք չեք փրկվի, այսպես վախեցած ոմանք վախից են տալի 10-րդը։ Սիրելիներ, դրա համար ես ուզում եմ կարդամ Մաղաքիա 10-րդ գլուխ 10-րդ խոսքը, որ կապեմ այս խոսքին, որ պետք է մեր ունեցածը, ամբողջ ունեցածը տանք, Հիսուսն ասեց։ Իսկ Մաղաքիան ասում է 10-րդը տարեք տվեք, 10 անգամ ավելին մինչև անգամ տարեք։ Հիսուս Քրիստոսը իր առակների մեջ ասեց, որ մեկը մի մեծահարուստ իր ծառաներին տվեց, մի լումա, մեկին 3 լումա, մեկին 5 լումա, եւ այլ, եւ ասեց կրկնապատկեք, շահարկության մեջ դրեք։ Սա այս մասին է խոսքը, սիրելիներ, տեսեք, լավ կարդամ ու այս ամբողջը կընդհանրացնենք։ Մաղաքիա 3:10 Բոլոր 10-րդը տարեք գանձատունը, որ իմ տանը պաշար լինի, եւ ինձ մեկ փորձեցեք սրանով, ասում է Զորաստերը, թե արդյոք չեն բանա ձեզ համար երկնքի պատուհանները եւ օրդություն թափել ձեզ համար, մինչեւ որ նրա համար տեղ չլինի։ Տեսեք, գանձատունը ձեր 10-րդը տարեք գանձատունը ու տեսեք, որ ես կբացեմ օրդության պատուհանները ձեր առաջ։ Սիրելի հարցնող, հոգևոր մարմնավոր իմաստով մեր ստացվածքը, մեր ունեցածը, մեր հարստությունը, մեր լուման է, մեր գումարն է, մեր ոսկին է, մեր արծաթն է, մեր տունն է, մեր մեքենաներն է, մեր ստացվածքն է։ Մարմնավոր մարդու համար դա է իր հարստությունը, դա է իր ամբողջ եղածը, դա է իր գանձը։ Իսկ հոգևոր մարդու համար իր ստացվածքը, իր համբերությունն է, իր խոնարհությունն է, իր հեզությունն է, իր ներելն է եղբորը, իր սիրելն է եղբորը։ Սա մեր հոգևոր գանձն է։ Եվ Աստված Հիսուս Քրիստոսը ստեղ գոված երկու լումակցողին, որովհետև իր ամբողջ գանձը, ամբողջ ստացվածքը տվեց ինքը եկեղեցուն։ Այսօր մենք էլ պետք է մեր ամբողջ գանձը, ստացվածքը հոգևոր իմաստով։ Երբ որ ես ներում եմ եղբորս, երբ որ մի կոպիտ բան անում եղբորս, սխալ բան անում, եթե ես ներում եմ եղբորս, դա նշանակում է գցեցի գանձատուն։ Դա նշանակում է իմ գանձը ներումն էր։ Այդ գանձը ես տանում եմ Աստծո գանձատուն, այդ ներումը իմ գանձն է, հոգևոր հարստությունն է իմ։ Իսկ աշխարհիկի գանձը գումարն է, փողն է, որ լավ հագնվի, ցույց տա շքեղ, հպարտման գա ամենալավը լինի եւ այլ։ Իսկ հոգևորը Աստծո առաջին, Քրիստոսն ասեց, որ ամենախոնարհը, ամենաբարձրն է Աստծո առաջին։ Ամենա իմ գանձը, ամենահզոր ուժը, ամենահարստությունը դա իմ սերն է հանդեպ իմ դիմացինին, որի մեջ մտնում է համբերություն, խոնարհություն, աստվածպաշտություն, եղբայրասիրություն, հեզություն, ժուժկալություն եւ այլ ամեն բարի բաները, որոնք որ բխում են Սուրբ Հոգուց։ Սա իմ հոգևոր գանձն է, ես պետք է այս ամբողջը տանեմ գանձատուն։ Տեսեք, Հիսուս Քրիստոսը գովեց, որտեղ ամբողջ չտարավ, երկու լուման իր ամբողջն էր տարավ տվեց։ Իսկ հարուստները իրանց ավելացածից, իրանց ստացվածքի ավելացածից տվեցին, ասեց Հիսուս Քրիստոսը գրված է։ Եվ սիրելիներ, տեսեք, եթե ես ներում եմ եղբորս ցուցադրական ձևով, դա նշանակում է ես հարուստ եմ, ներսով չներեցի, իմ ավելցածից ցույց տվեցի մարդկանց, որ տեսեք տալիս եմ, մի գուցե այն աղքատից ավելի համբերություն ունենա սա, բայց ներսով չհամբերի։ Ցույց տա, որ սիրում է ինքը, բայց ներսով չսիրի, այսինքն իր դրսի ավելացածից է տալի ինքը։ Իսկ Հիսուսն ասեց ամբողջ ձեր ունեցածը տվեք, այսինքն ներսով էլ սիրեք։ Ինչ որ անում եք, ինչ որ բարի գործեր անում եք, տարեք գանձատուն, տվեք Աստծուն, ամբողջապես ձեր եղածը տվեք Աստծուն, որովհետև ձեր ամբողջ եղածը, ինչ որ ունեք, ինչ որ անում եք, Աստվածանից է։ Սուրբ Հոգուց է դա։ Մի վերագրեք ձեր վրա։
Մի ասեք, թե ես համբերեցի, ես սիրեցի, ես տվեցի, տես ամեն ինչ շատ արեցի, դա վերցնում ես քո վրա, դա դու տալիս ես քո ավելացածից։ Քո ամբողջ ստացվածքը չի դա, որ տալիս ես Աստծուն, իսկ Քրիստոսն ասեց ամբողջ ստացվածքը, ամբողջ ունեցածը տվեք Աստծուն։ Եվ Մաղաքիայի 3-րդ գլխի մեջ ասում է, որ Աստված ասում է, բերեք իմ գանձատունը, ձեր տասանորդի մասին ես խոսացել եմ մի քանի անգամ։ Տասանորդը նա է սիրելիներ, որ մի հատ Աստված տալիս է, դու 10 անգամ ավելացնում ես դա։ Մնացների առակը նոր ասեցի, մի մնացը շահարկության ես դնում, ավելացնում ես։ Այսինքն առաջի անգամ եղբայրս ինձ նեղացրեց, ես Տերը քեզի ողորմություն անի։ Ներում եմ քեզի, լավ, գնա, բայց սրտով չեմ ներում։ Աստված ասում է, հերիք չի, շահարկության դի դա։ Դա հերիք չի, որ դու իրան բարերով ասիր ներում եմ, շահարկության դու պետք է սրտով էլ ներես։ Եվ հաջորդ անգամին, երբ որ մի ուրիշ եղբայր կամ նույն եղբայրը նույն բանն անում է եւ ես վիրավորում եմ, չէ՞ նորից։ Մի քիչ մեղմացնում եմ, եղբայր ջան, Աստված օրհնի քեզ։ Բայց էլի զգում եմ սիրտս սրտից մեջ արունը տանջանք է գալի, հասկանում եք, ես ամբողջապես չեմ անում։ Դրա վրա ավելացնում եմ։ Աստված ասում է ավելացրա, նորից ավելացրա։ Քիչ է շահարկության դի։ Այդ սերը, այդ համբերությունը, շահարկության դի։ Ու ես հաջորդ անգամ, երբ որ ինքը տես բան անում, ես արդեն սկսում եմ իրան օգնել, իրան այցելել, իր հետ ավելի շատ ատնաշենի տալ, քան թե առաջ էր։ Ավելացնում եմ իմ սերը իր հանդեպ։ Շահարկության եմ դնում Աստծո տված խոսքը 1-ին 10։ Ու այդ բոլոր շահարկությունը իմ մեջ, Աստծո տաճարի մեջ, Աստծո գանձանակի մեջ հավաքվում է, եւ նեղության օրը դա մեծ պաշար ալնում իմ համար։ Մաղաքիա 3-րդ գլուխ 10-րդ խոսքը կարդացեք։ Այսօր շատ եկեղեցիներով մարմնացնում են այս պահը եւ գումար են վերցնում, առանց հասկացնելու իրանց թե դա ինչ է, առանց բացատրելու նրանք էլ ոմանք, ես նորից եմ կրկնում, սա մի համարեք դուք դատ, ոչ էլ բամպասանք։ Ես անունները չեմ տալի, ինձի պետք չեն անունները, ես խոսում եմ այս չար աշխարհի, չար իշխանի, օդի իշխանի մասին, դատապարտում եմ այս օդի իշխանին, որ նրանք մարմնավորակես պես են օգտագործում Աստծո խոսքը, իրանց օգուտի ու շահի համար են օգտագործում Աստծո խոսքը։ Սիրելի հարցնող, տեսեք, հոգևոր հասկացանք, որն է իմ գանձը, որն է իմ ստացվածքը։ Գիշեր գործառակելոցի մեջ կարծեմ առաջի գլխում է, որ Անանյանն ու Սափիրան իրանց ակարակը ծախեցին, բերեցին առաքյալների ոտքերի տակ, բայց մի մասը պահեցին։ Պետրոսն ասեց, դուք ինձ չխաբեցիք, ախր Սուրբ Հոգուն խաբեցիք, դուք մարդկանց չխաբեցիք։ Ինչի եք խաբում Սուրբ Հոգուն։ Հասկանում եք, ես երբ որ ներում եմ եղբորս, բայց ներսով չեմ ներում, մարդկանց եմ խաբում ես, որ ներեցի, բայց ներսով Աստծուն չեմ կարող խաբեմ, ես Աստծու առաջ եղա արդեն ես սուտասան։ Նույն Անանյան ու Սափիրան տվեցին, բայց բոլորը չտվեցին։ Այսօր Աստված պահանջում է մեզանից, որ բոլորը տանք մենք իրան, բոլորը տանենք գանձատուն։ Աստված այսօր պահանջում է ամեն մի հավատացյալից, որ մենք չլինենք փարիսեցի նշանակում է դրսևանց հավատացյալ, ցուցադրական հավատացյալ։ Մտում ես հավատացյալ եմ, մտում եկեղեցի եմ եթեմ, աղոթք եմ անում, ծոմ եմ պահում եւ այլ, տասանորդ եմ տալի, բայց ներսս իմ Աստծո հետ չի։ Սա մի կուրություն է, որ ես չեմ հասկանում, ախր Աստված իմ ներսն է տեսնում, դուրսը չի տեսնում, ես ինչ եմ դրսով անում։ Չէ՞ որ Աստված իմ ներսն է, ծածուկն է տեսնում, ներսից տեսնելով Աստվածից գնահատական տալու, փրկության թե կորուստի։ Սա մարդկանց տգիտության հետ է կապված, սա մարդկանց փոքր հավատքի հետ է կախված, իրեններ։ Դրա համար սիրելի հարցնող, մենք պետք է մեր ամբողջ ստացվածքը, ամբողջ ունեցվածքը տանք Տիրոջը, հոգևոր ունեցվածքը, հոգևոր ստացվածքը։ Իսկ մարմնավորի մասին ես նորից եմ կրկնում, այս հեռախոսը իմ հեռախոսն է։ Սա Աստծուն եմ տվել ես։ Սա իմը չի, Աստված է տվել ինձ եւ ես իրանն է։ Հասկանում եք։ Բայց ես այս հեռախոսի համար, թեև ես չեմ համարում այս հեռախոսը ինձի գանձ, ես չեմ համարում այս հեռախոսը ինձի կուրք, սենց ասած, որ սրա համար պայքարեմ, չգիտես ինչեր անեմ, բայց նաև պայքարում եմ։ Ես հեռախոսս չեմ գցի, չեմ թողնի, տեսեք անձրև եկավ դրեցի գրքի տակ, որ չթրջվի։ Ես գիշերը, որ քնում ենք մենք, մեր դուռը փակում ենք, այդ մեր դուռը տունը Աստծունն է, բայց փակում ենք մեր դուռը պալանիով։ Չենք փորձում ասում, մենք չենք ասում, որ հասկացեք, այդ դրսի ստացվածքը ապրի, ունեցի, ինչքան կարաս, ինչքան աշխատում ես, ինչքան հարստություն կարաս, այնքան ունեցի, Աստված այս մասին չի խոսում։
Աստվածաշնչի մեջ եթե մենք նայենք ամեն մի հավատացյալ ասոմար, Դավիթը, Սողոմոնը, Նոյը, Հոբը, Աբրահամը, մնացած բոլոր մարդիկ Աստվածաշնչի մեջ բոլոր Աստծո մոտիկ մարդիկ մեծ ստացվածքի տեր են ելել, մեծ ունեցվածքի տեր են եղել, հարուստ են եղել, բայց նորից եմ կրկնում, մենք էլ ենք այդ նույն հարստության տերը, որովհետև Աբրահամը երբ որ այդքան ոչխարներ ուներ, այդքան հարստություն ուներ, ինքը այդքան իր հարստությունը, եթե մենք նայենք հոգևոր տեսանկյունով, հոգևոր էր ինքը այդքան հարուստ։ Այդքան գառները իր խոնարհությունն էր, հավատքի մարդու խոնարհությունն էր, ուխտերը իր ստացվածքի բաժանումներ, չգիտեմ, այն մյուսը ինչ հարստություն որ Աբրահամը ուներ, հոգևոր հարստությունն էր, եւ ամեն մի ասու մարդ հոգևոր շատ հարուստ Աստվածաշնչի մեջ, երբ որ նայում ենք։ Իսկ այսօր աշխարհի վրա որ նայեք, հիմնականում աղքատներն են հոգևորները։ Բայց հոգևոր ամենահարուստներն են հոգևորները, հոգևոր իմաստով։ Դրա համար Աստված չի խոսում ֆիզիկականի մասին։ Թող ոչ մեկ չքարոզի, որ հարստությունը մեղ կամ մի հարստացեք, այն մեկն էլ ասում է, եթե դուք աղքատ եք, ուրեմն ասունը չեք պետք է հարստանաք։ Սրանք սատանան իրաց մեջ գցել է մի վարդապետություն, մի հասկացողություն, որ իրար դեմ կռվեն։ Իսկ այդ կռիվը բերում է, դրդում է իրանց մարմնավոր հասկացողությունը։ Մարմնավոր մի հասկացեք, սիրելի հաստվող, ստեղ մարմնավոր ես ոչ մի բան չտեսա, որ կարդացի նոր։ Ստեղ այս կինը տվեց իր ամբողջ ունեցած, ամբողջ ստացվածքը, իսկ հարուստները իրանց հարուստ ավելացածից տվեցին, պահեցին իրանցը։ Այսինքն այն ողորմությունը, որ աղքատին անում է մեկը այսօր, մեկը մի 10 ռուբլի տալիս է այն աղքատին, մի կամ մի կտոր հացը տալի, իրա վրա է վերցնում։ Ամբողջը չի տալի ասում, իրա վրա է վերցնում, ասում է ես արեցի, ես օգնեցի, տեսակ ես արեցի, չի տալի իր ամբողջ ստացվածքը։ Հիսուսը այս մասին է խոսում, մեզ տատիկը ամբողջ իր ստացվածքը տվեց։ Եթե մի հոգու դու լավություն ես անում, ասա Տերը գիտի, Տիրոջը փառք տուր, Տիրոջը շնորհակալություն ասա։ Եթե դու մեկին օգնում ես, Տերը արեց, այս արդարությունը Տիրոջն է, մերը չի, հասկացեք։ Բարիությունը, սերը, քաղցրությունը բոլորը աստվածային ասա։ Իսկ մարդը վերցնում է իր վրա ասու տեղնա դնում իրան, ես արեցի, ես օգնեցի, ոչ։ Մի խոսքով լավ, սիրելի հաստվող, ինձ թվում է այսքանը հասկանալի լավ, այսքան բացատրածից ելնելով հասկացար դու, որ Աստված հոգի է եւ պետք է նրան հոգով եւ ճշմարտությունով երկրպագենք։ Աստված հոգի է եւ իր խոսքը նույնպես հոգի է։ Այս գրված խոսքերը հոգի են։ Հիսուս Քրիստոսը ախր այնքան պարզ ասեց, այն խոսքերը, որ ես ձեր հետ խոսացի, հոգի ու կյանք են։ Ինքը մեզ ասում է գլխի ակցեմ, եւ շատ ժամանակ էլ Աստված ասում է օտար լեզվով եմ խոսում, բայց չելի չեն հասկանում այս մարդիկ։ Բայց հոգևոր մարդը, բայց ասում մոտիկ մարդը, որ Աստված հոգի է, մենք իր որդիներն ենք, մենք էլ ենք հոգի։ Պողոս առաքյալը իր թղթերի մեջ ասում է, դուք այլ մարմնով չեք, այլ հոգով եք։ Ուղղմա թուղթը մեզ, ասում է, դուք այլ մարմնով չեք, այլ հոգով եք։ Չի նշանակը, որ մենք էլ այս մարմնով չենք, մեր մարմինը չգիտեմ ինչ այլ հոգով ենք։ Էլի հոգևոր է խոսում, սրա տակ էլ հոգևոր կա խոսակցություն։ Միտք։ Դրա համար հասկացեք սիրելիներ, դու երբ որ նորից քեզ եմ ուղում իմ խոսքը, սիրելի հաստվող, այդ տատիկի երկու լուման, այդ կնոջ երկու լուման իր ամբողջ ստացվածքն է։ Եթե դու մի հատ լավություն կարաս անես, մի հատ ինչ-որ մի բան կարաս անես, դա արա դու ամբողջապես մի կեսը պահի քո փառքի քո անունի համար։ Հիսուսը սա է ուզում մարդուց։ Հիսուսը սա է ուզում։ Ոչ թե տատիկին ասում է, ամբողջ ստացվածքը ինքը տվեց, իրան տուն չուներ, ուտելիք չուներ, ոչ մի բան չուներ, այդ երկու լուման բերեց տվեց եկեղեցու։ Պատկերացրեք, հետո այդ եկեղեցուց դուրս գալուց հետո այս տատիկը, եթե իհարկե մարմնավոր հասկանանք այդքան պահը, եկեղեցուց դուրս գալուց հետո այս տատիկը տուն չունի մնալու, տեղ չունի, ուտելիք չունի, ամբողջ ունեցածը տվել է եկեղեցուն, ինչ պետք է անի, կամ պետք է Աստված երկնքից գցի, որ ինքը ապրի, կամ պետք է չգիտեմ ինչ հրաշ զորություն լինի, որ ինքը ապրի։ Իսկ եթե դա տենց լներ, այսօր ոչ մի հավատացյալ չէր աշխատի, կնստեր կսպասեր, որ Աստված տա, եւ այսօր մի խոսքով նորից խառնաշփոթություն կլներ։ Լավ հասկացեք, լավ իմացեք, որ Աստված հոգի է։ Աստված հոգի է, այս խոսքերը հոգի են։ Եթե մարմնավոր կարդանք մենք լաբիրինթ կլինի այս Աստվածաշունչը մեր համար։ Եթե մենք մարմնավոր կարդանք Աստվածաշունչը, մենք կտեսնենք Աստվածաշնչի մեջ մի Իսրայել ազգի պատմություն, ոնց որ հայ ազգի պատմություն կա, ռուս ազգի կամ մեկ այլ ազգի պատմություն, նույնպես կա Իսրայել ազգի պատմություն։ Աստվածաշնչի մեջ բոլորը Իսրայելի ազգի պատմություն է գրված։
Իսկ ինչ է, իսկ միթե Աստված ուզում է Իսրայելի պատմությունով ինչ է ուզում սովորացնի։ Եթե Իսրայելը հալածվեց, հայ ժողովուրդն էլ հալածվեց, չկա աշխարհի տակը մի հատ ազգ, որ հալածված չլինի, ինչ որ մեկի կողմից, մի ուրիշ ազգի։ Եթե Իսրայել ազգը հաղթերա, չկա աշխարհի տակը մի ազգ, որ հաղթած չլինի ինչ որ մեկին։ Եթե նեղությունը քաշե, բոլոր ազգերն են քաշե, եթե եւ այլ, ինչ մեկին է պատահում, նա բոլորին է պատահում, գրված Աստվածաշնչի մեջ։ Ուրեմն մարմնավոր եկեք չմտածենք, չհասկանանք։ Հոգևոր հասկանանք, որտեղ մեր հոգին է փրկելու Աստված, ոչ թե մեր մարմինը։ Մեր մարմինը ինչքան էլ փրկվի, ինչքան էլ լավ ապրենք, 70-ից 80 տարի է մեր կյանքը։ Բայց հոգին տարի գոյություն չունի, հավիտենական է, հավերժ է։ Մենք զգտենք ոչ թե ես մի վարքյանի համար, այլ հավիտյանականության, հավերժության համար։ Եվ Աստված խոսում է հավերժության համար, եւ Աստված տալիս է մեզ ճանապարհը, ցույց է տալի մեզ ճանապարհը հավերժության, փրկության ճանապարհն է ցույց տալի ու գրը։ Եկեք լինենք արթուն սիրելիներ, եկեք լինենք ողջամիտ, եկեք սուրբ հոգիով լցված խոսանք, հոգիով, ոչ թե հոգին մարմնացնենք, օգտագործենք մեր հոգուդի ու շահերի համար։ Ես ինչի համար եմ այսպես ասեմ, կարծես կոպիտ է հնչում իմ ասած բառերը, բայց Քրիստոսն էլ է նույն ձևի խոսում։ Առաքյալներն էլ էին նույն ձևի խոսում։ Եկեք արթնանանք։ Եթե ես մի սխալ անեմ, եթե ես մի բան չհասկանամ, իմ եղբայրը գա ինձ կոպիտ ասի, դու սխալ ես անում ուղղվի, ես ոչ թե կնեղանամ իրանից, այլ կուրախանամ։ Դուք էլ ուրախացեք իմի, ոմանք ասում են, շատ ես կոպիտ խոսում, ինչա փափուկ բարձ տնեմ ձեր գլխի տակ, ինչա ես չգիտեմ ոնց խոսամ, որ ձեր դուրը գա։ Ես խոսում եմ այնպես, որ Աստծո դուրը գա, որ դուք Աստծուն դուր գաք, որ դուք փոխվեք, որ դուք փրկվեք։ Այսօր կինս ասում է Հելենայի մեկը մի հոգի ինտերնետի մեջ բանա տորտ սարքելու, ինչ որ թե թխված սարքելու բանա գցել, սայթ ունի։ 10 միլիոն պատմիչիկ ունի իրան։ 10 միլիոն պատմիչիկ։ Ինձ ցույց է տալի Հելենայի 10 միլիոն պատմիչիկ ունի մի հատ թխված գծողը ինտերնետ։ Իսկ կյանքի խոսքեր գծողին, որ նայեք իմ պատմիչիկներն ինչքան են կամամ են մի հոգևորի, շատ քիչ են սրան։ Հենց սա ապացուցում է, որ մարմինը շատ է աշխարհի մեջ, քան թե հոգին, հոգևորը։ Դրա համար պետք է մենք արթուն լինենք, փոքրիկ հոտը պետք է փրկվի, կանչվածները շատ են, փրկվածները քիչ մասը պետք է փրկվի։ Եկեք այդ քիչի մեջ, քանի որ այսօր մենք մտածենք, ընտրել ենք այդ քիչը, որպես փրկվենք։ Եկեք ճանապարհի կեսին չմնանք։ Եկեք մարմնի հետևից չգնանք, սիրելիներ։ Լավ, սիրելի հաստվող, ինձ թվում է հասկանալի եղավ, ինձ թվում է այսքանը բավարար է, ձեր միտքը բացվելու համար, ձեր մտորումները զարգացնելու համար եւ ամեն մի լսողի։ Եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ընդունեք Սուրբ Հոգին Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։